Քրիստինեն մենք ճանաչում ենք մանկուց, նույն Բաքվում ենք մեծացել։ Երբ հավաքվում ենք իրար հետ քույրերով, ճամբարում հանքավանք կամ այստեղ, ինձ միշտ դուր էր գալի իր լռությունը։ Ինքը շատ լուր էր, կարծիքներ չէր արտահայտում, ու դա եւ հավանում էի դա իր մեջ, եւ ինձ համար ինքը օրինակ էր դրան։ Քրիստինե, քույրիկին ճանաչել եմ դեռ պատանեկան տարիքից։ Առաջին անգամ, որ մտավ պատանեկան խում, նկատեցի, որ ինքը շատ ասիրում ծիծաղ էր։ Ամենավատը նա էր, որ ծիծաղ մեր բոլորիս վրա։ Երեխեքի վրա կծիծաղեր, ծառայողը միան զգույշ խոսք ասեց դրա վրա կծիծաղեր։ Ու ամեն անգամ նկատողություն էի անում հատկապես երեխեքի վրա ծիծաղելու ժամանակ, որ երեխեք չվնասվեն, էլի։ Մեկ էլ մի անգամ ստացվեց նենց, որ ինքը ընկավ շատ նենց իրավիճակի մեջ, որ ամբողջ խումբը իր վրա պետք է ծիծաղեր։ Այդ պահին չգիտեմ որտեղից Տերը իմաստություն տվեց, որ իր արարքը վերցնեմ իմ վրա, որ երեխեքը, բայց նկատել էին, որ ինքնա։ Ես ասի, որ ես եմ պատճառը, եթե ես սա սենց առաջ չեղնեի, ինքը այդ դժվարությունը չեր ունենա, ու ոչ մեկ չծիծաղեց։ Դրանից հետո ես չէի արժեքավորում էլի Քրիստինեի դարձը, չէի նկատում։ Դրանից հետո ես երեխային, որ գնում ենք այցության, ասում եմ՝ «Նազիր քուչիկ, ես եկ գամ»։ Սկսեց ժողովների լավ հաճախել։ Տխուր էլ եմ եղել, ուրախացել եմ Քրիստինեի շպիտով, հիմա էլ հիշում եմ ես իր ուրախությունը, ուզում եմ տենց ուրախ հիշեմ։ Քրիստինեն շատ յուրահատուկ անձնավորություն էր, ինքը ամեն միջավայրում շատ սուսպ ու համեստ էր, երբեք ոչ մեկի մասին բացասական չէր խոսում, ընդհակառակը մի քանի վայրկյան նույնիսկ իր այդ շփումը շպիտ էր առաջացնում։ Շատ նուրբ ու զգայուն էր Քրիստինես, հաճախ զգացել եմ, որ տրտմած է եղել, սակայն իր տրտմությունը ինքը թաքցրել է հմտորեն։ Միայն նրան լավ ճանաչողները կարող էին հասկանալ, որ ինքը վշտացած է։ Ճամբարների ժամանակ դե միշտ վերջի օրը միջոցառում էինք ունենում, ու Քրիստինեն իր խայսատի համաձայն միշտ անվստահ էր ու փորձում էր այս անգամ է խուսափի։ Հիշում եք հրաստատ ինչ են խոստացել Աբրահամի ու դերակատարում չունենա բեմի վրա, անընդհատ ուզում էր քցի Էրիկ աղբոր վրա, որ չէի թողի Էրիկն անիչը, չէ՞։ Բայց երեխեք ջան, որ իրանք ընկան եգիպտացիների գծի տակ, իրանց այնպիսի մնականդավորություն է պետք, որ հանել եգիպտացիներից, երեխեք ջան։ Ժամանակ որ շատ ասավ, ասավ ջղայնացածի չեք հիսո, պետքա դու անես ու վերջ, ոչ մեկի անունը չտա։ Սուսուփուս բարձացավ բեմ, ծպտուն չհանեց, դերն էլ տարավ։ Կարո՞ղ ասեք, ի՞նչ էր այդ մարդու անունը, այդ մարդու անունը, որ իրանց պետք ավնել, Մոսես։ Մի խոսքով, իր անվստահությունը իրան խանգարում էր, բայց երբ որ ինչ-որ բան հանձնարարում էր, շատ լավ անում էր։ Ճամբարներից մի բան էլ պատմեմ իրա մասին, ոնց որ հիմնականում ավելի շատ ճամբարների ժամանակ ենք առնչվում իրար հետ, երբ որ երեխեք են բերում ես ճաշարան, ինչև ամենավերջի երեխու ճաշը չլցներ, ինքը երբեք չէր նստի լցներ իրա ամանը ու սկսներ ուտելը։ Մի բան էլ պատմեմ, ես էլ մի քիչ ավելի հումորային, կիրակի օրերը դեմ մանկականի խորհուրդը միշտ խոհանոցը մի փոքր ճաշկերույթ ունենա։ Մի օր ես Քրիստինես են սև փոքր խաղողները, որ կան, դրանցից բերել էր, ու որ եկանք, դե միշտ կլավ ենք ուտում, բայց դե այդ օրը տենց տեղանք զարմացանք, ասեցինք էս
ինչ հույսով օբերել, բան Քրիստինեն ինձ հարավ։ Ահա ես եմ վերել երեխեք, ճիշտ ասած մեր սրանից տվել էին, տանն է ոչ մեկ սա չեր սիրում, դրա համար ասի բերեմ ստեղ ուտենք գնահատի։ Քրիստինե քույրիկի հետ կապված մի դեպք եմ ուզում հիշեմ, որպես ուսուցիչներ մեզ տարել էին հանգամանք դասընթացների, ինքն էլ մեր հետ էր։ Նկատեցինք, որ ճանապարհից արդեն լացակում ածեր նեղված, հարցրեցինք, ասավ արդեն մամայիս կարոտել եմ։ Մի քիչ ծիծաղեցինք իր ասածի վրա, պատկերացնելով, որ մեծ աղջիկա, չի կարելի տենց բաներ անել։ Հասանք հանքավան, նկատեցինք, որ նկարվել շատ ա սիրում։ Ես էլ իր դրամատրությունը բարձրացնելու համար, ասի Քրիստինե ջան, մամային կարոտել ես երբ ուզում ես, մի նկար կաստեղ կանգնի, նկարեմ։ Նկարվեց, զգացի, որ դրամատրությունը փոխվեց, այդ պահին էլ ծիծաղեցինք, որովհետև օգնեց այդ դրվագը իրան կարոտը մոռանալու համար։ Բարի ժամանակ, մի անգամ ուրախ-ուրախ եկավ Քրիստինե քույրիկն, ասա Դավիթ ախպեր, այնքան տրամադրությունս բարձր ա, ասի ի՞նչ ա Քրիստինե ջան, սա երեխեք է լաց չեն ունեմ, ով լաց արեմ կանֆետ եմ տալի, ձենը կտրում։ Ես Քրիստինեին ուզում եմ նկարագրեմ ծնողի տեսանկյունից, ինքը կարողացել էր երեխաների մոտ արքավիճակի հասներ, իր վերաբերմունքը այն դիպիրներ, որ երեխաները իրան շատ են սիրում։ Իմ աղջիկներն ամեն անգամ եկեղեցի գալուց իր համար ծաղիկներ էին բերում, ճանապարհի փոքր բան էր դա, բայց Քրիստինեն դա ին կարգի մեծ էր ընդունում, որ երեխեք իրանց շատ լավ էին զգում, ու ամեն անգամ գալուց, եթե հանկարծ անցնում ենք մի նոր բացված ծաղիկի կողքով, ապա ուզում էին կանգնեին ու ասում էին, չէ Քրիստինե քույրիկի համար ծաղիկ չտարանք։ Ու ամեն անգամ, երբ որ երեխեք ուզում էին ինչ-որ մեկի մոտ գնային, ինձ հարցնում էին, կարելի ա գնամ, թե չէ։ Իսկ որ մտնում էին եկեղեցի, էլ չէին հարցնում, անմիջապես թեքվում էին Քրիստինեի մոտ։ Քրիստինեն մինչև իրանց երկուսին էլ չէր համբուրում, երեխեքը չէին գալիս իմ մոտ։ Կամ եթե այդ անգամ աննկատ էր ելնում մեր դահլիճ մտնելը, Քրիստինեն անպայման դիգար մոտենար երեխեքի մոտ ու նոր գնար։ Ճամբարի ժամանակ Քրիստինեն կողքի դասանում դարս էր տալիս, մոտեցա դուրը թակեցի, ասի Քրիստինե ջան, կարող ա իմանասանից հետո ի՞նչ դասարն է դու։ Մատը սենց հայց ասեց, ի այլուսին է դրա մայլես մտածում, էս Արտուր կգա կշվացնի, կասի ինչ արդերում։ Քրիստինեն շատ պարտաճանաչեր ծառայության մեջ, մի անգամ հիշում եմ, որ դեպ պատահեց, ճանապարհին կոշիկի կրունկը պոկվեց ու ինչքան համոզեցի, որ ինքը ետ դառնա, չհամաձայնվեց ու պոկված կրունկով եկավ ծառայության։ Քրիստինեին մի օր խոստացա, որ միասին հարսանիքին գնալու պատրաստվի, չպատրաստի, որ լուրջ կընդունի, որ անցավ հենց հա, որ այդ հարսանիքին կպիտի չմասնակցես, ասի Քրիստինե ջան, հարմար չի, որ մասնակցես, ձեն չան, ասա, ոչ չարսում ապես, ընդեի ծարեքուրն ասավ, այ Արտյոմ ջան, գնացել է հատուկ այդ հարսանիքի համար շուրը առել, ասի չէ Քրիստինե, պիտի անպայման մասնակցես, չորրորդ հարկի ու մեզ հետ այդ խնջուկի մասնակցի, ինքը միշտ ճտտերես, լրակած, մեր Քրիստինե մնաց։ Հլլուր, թե չէ սենց հետ աղջիկ դաս էլ չեմ պատմի, այն։ Հերիկ ախպեր կպատմի էլ, ես սենց հետ աղջիկ դաս չեմ պատմի։ Հենց։